հանդիպում ախալ քաղաքում Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեխ Սինանյանի հետ։
Ուրեմն մի փոքր մեր գրասենյակի մասին պատմեմ։ Գիտեք, 2008 թվականին բացվեց Սփյուռքի նախարարությունը։ Չեմ ուզում շատ խոսել Սփյուռքի նախարարության կամ իր գործունեության մասին, ասեմ միայն նա, որ 2018 թվականից հետո, հեղափոխությունից հետո Հայաստանի Սփյուռքի նախարարությունը կազմակերպվեց, բայց տեղում ստեղծվեց վարչապետի նառընթեր Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարի գրասենյակը, որը ունի Սփյուռքի նախարարության բոլոր իրավասությունները, մի փոքր երևի ավելի, միայն տարբերությունը, որ չունենք, մենք չենք անում ինչ-որ նախարարություն անունները, դա կրթական և մշակութային հարցերով կամ կրթական և մշակութային ծրագրերի իրագործմամբ մենք չենք զբաղվում, դրանով զբաղվում է կրթության, գիտության, մշակութի և սպորտի նախարարությունը։ Բայց ամեն դեպքում, այն ինչ վերաբերում է Հայաստանի դուրս բնակվող մեր հայրենակիցներին, բնականորեն դա մեր թեման է, մենք դրանով զբաղվում ենք նույնիսկ մշակութով և կրթությամբ, պարզապես եթե դրա արդյունքում որևէ ծրագիր կա, մենք չենք իրագործում, նախարարությունը իրագործում։ Մի փոքր ասեմ Հայաստանի մասին, չեմ կասկածում, որ բոլորը հետևում եք, թե ինչ է տեղ ունենում հայրենիքում, ինչ փոփոխություններ են տեղ ունենում։ 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսների Թավշյա հեղափոխության արդյունքում մենք նոր իրականություն ունենք Հայաստանում, ունենք նոր ազգային ժողով, որը ընտրվել է, իսկապես ընտրվել է ժողովրդի կողմից, ժողովրդի կամքի արտահայտությամբ, այսինքն այդ մարդիկ լավ թե վատ ներկայացնում են ժողովրդի կամքը և ժողովրդավարներն ընտրված օրենսդիր մարմինը։ Ունենք կառավարություն, որը հենց այդ ընտրությունների ժողովրդավարական ընտրությունների արտահայտությունն է և այդ կառավարությունը փաստորեն ժողովրդավարական է։ Հիմա մենք դատական համակարգի լուրջ փոփոխությունների գործընթաց ենք սկսել, որովհետև համոզված եմ ձեզ բացատրելու կարիք չունեմ, որ առանց արդա, ազնիվ, անաչար, օրենքին հետևող և ուրիշ որևէ թելադրանքի չի ենթարկվող դատական համակարգի, երկիրը երկիր չի կարող լինի, այնպես է։ Հիմա երևի այսքանն ասեմ, ես ավելի շատ ուզում եմ ձեզանից լսել, եթե բախվում, որովհետև մենք էլ մեր հարաբերությունները մեր վրաց գործընկերների հետ ամրապնդում ենք, մեր հարաբերությունները պետք է հիմնված լինեն ազնիվ և անկեղծ ճշմարտության վրա։ Եթե խնդիրներ կան, ես ինքս էլ ուզեմ մեր գործընկերների հետ այդ հարցերը բարձրացնել, փորձեր լուծումներ ստանալ այն մարդկանց, որոնց հանդիպել եմ, մասնավորապես օրինակ Հայաստանի ինտեգրացիայի և հաշտության նախարարի հետ տպավորությունները շատ դրական են եղել, ձեր մարզպետի հետ հանդիպել, տպավորությունը շատ դրական է, ես մեծ պոտենցիալ եմ տեսնում մեր համագործակցության։ Հետևաբար ես լիավիս եմ, որ լավ է եղել և նաև փոխարկորս նախարարի հետ հանդիպել, որը ես սպանում է շատ հարցեր, բայց նաև Հայաստանի հետ հարաբերություններում։ Եկել ենք աշխարհի ամենադուխով քաղաքը, դուք որ դուխով էիք, դուր էիք ժողովրդը, իրականությունը, հա։ Մեկ էլ մի բան եմ խնդրում ու տեղեկացնում, հարցը կապված անձնագրերը, որ մարդկանց ձեռքից վերցնում են, լիովին տեղյակ եմ, այսինքն խոսքը վրացական անձնագրի մասին է խոսքը, համապատասխան տեղ խնդիրը ես բարձրացրել եմ և ինձ թվում է շատ շուտով լուծում կստանա։ Ինչի եմ սա ասում, որպեսզի պարոն Սինանյանին հնչեցվող հարցերի մեջ դա չլինի։ Ու Կրթության հետ կապված խնդիրները այից մինչև հիա ծերիսեր ամեն ինչը տեղյակի կոնկրետ ուսուցիչների, գրքերի, դասագրքերի հետ կապված խնդիրներին։ Այսինքն ավելի ուրիշ հարցեր են կարող ձեզանից խոսքը դրա մասին։ Ընկերների համախոհների ամենից ուզում եմ ողջունեցնել այցը, աշխատանքային այցը Վրաստան և շնորհակալություն հայտնել Հայաստանի դեսպանատանը, ապա դարձել ավանդույթ, որ յուրաքանչյուր միջոցառումների մեր դեսպանը, դեսպանատունը միշտ մասնակցել ու այս եվ հրաշալի միջոցառումներ կկազմակերպենք։ Շնորհակալություն ձեզանից խառնությունը։ Ուրեմն, պարոն Սիմոնյան, մենք գիտենք դուք ոնց եք սիրում ու հարկում Վրաստանը, ես ձեզ ուզում եմ մի երկու խոսքով ես ներկայացնեմ այն սկզբունքները, իսկ սկզբունքներով մենք ստեղ ապրում ենք։ Մենք որպես Վրաստանի քաղաքացի ամեն ինչ անում ենք, որ Վրաստանը ծաղկի, Վրաստանը բարգավաճի,
վերասման ու ուժեղանա։ Մենք նաև որպես հայ գիտակցում ենք, որ ունենք պատմական հայրենիք, որը անունը Հայաստանն է։ Մենք այսօր ապրում ենք Հայաստանում տեղի ունեցած բոլոր գործընթացներով, գիտենք ինձ ինչեր է կատարվում, ինչ կա, և ուրախանում ենք այսօրվա հաջողություններով Հայաստանը։ Նաև ուզում եմ ասել, որ մենք ինքներս աշխատում ենք աջակցել, որ Հայաստանը էլ ավելի բարգավաճի, էլ ավելի ուժեղանա, էլ ավելի ծաղկի։ Նաև մենք որպես ջավախահայ, նաև գիտակցում ենք, որ ջավախ այսօր այն օղակն է, որտեղ ամրապնդվում է հայ վերացական հարաբերությունները։ Այսօր ողջունելի է, որ դուք իստեղ եք, ողջունելի է դուք իստեղ եք։ Ես ասեմ, որ ջավախ այսօր հավաքանի ժողովրդի գործընթացի մեջ է, ինտեգրման ընթացի գործընթացի մեջ է, եթե դուք գիտեք, որ ինտեգրացիայի հետ կապված առաջի հետին մենք պետք է ուսումնասիրենք պետական լիզոն, ես սկզբունքն եմ ասում, որ դուք իմանաք։ Ուրի ասել, որ բավականին հաջողություններ այսօր տեղի ունեցել ջավախում։ Նաև մենք պետք է պաշտպանենք մեր ինքնությունը, նաև մենք պետք է պաշտպանենք մեր ավանդույթը, նաև մենք պետք է պաշտպանենք մեր մշակույթը, դրա համար մենք էլ գիտակցում ենք ու աշխատում ենք, որ էլ ավելի խորը, էլ ավելի հստակ մենք ուսումնասիրենք ու սովորենք մեր մայրենի լեզու, հայերի լեզու։ Եվ ասեմ, որ պարոն Սինանյան, իմանալով, որ դուք միշտ կապեր ունեք աշխարհի յուրաքանչյուր համայնքի հետ, մենք գիտենք, որ ձեր սկզբունքը հետև որ Ստյուրք այսօր պիտի միավորեք, պիտի հավաքեք, մենք շատ ողջունում ենք ձեր նախաձեռնությունը, դա իրոք հետ պետական բան է։ Ես ասեմ, որ ջավախում կան սոցիալական, էկատենտեսական, կենցաղային խնդիրներ, որը լուծվում են, բայց կան խնդիրներ, որ այսօր դատարանը չեն լուծվում, մնացել են չլուծված։ Դա ես ասեմ, երիտե տղաները լսարանը ինձ հետ համաձայն կլինեն, այսօր մենք ունենք բավականին լուրջ խնդիր, աշխատատեղի խնդիրը։ Ես չեմ ուզում անդրադառնալ այն բանի, որը պարոն Դեսպան ասել, այդ խնդիրները ես հասկացա, որ դուք ապին գիտեք, դեր եկեք, այնուամենայնիվ ես ուզում եմ այդ սոցիալական այդ խնդիրը մեկ բանամիկ էլ, իսկ մեզ շոշափենք, ու այդ խնդիրը լուսման հետ կապված, դուք կարող մեծ օգնություն մեզ ցուցաբերած ունենալ, իմ մեր խնդրանքը։ Անցնելով, հանդիպումներ ունենալով համայնքների հետ, ասենք Ամերիկայի, Ֆրանսիայի, Իտալիայի և այլ աշխարհի ներսի հետ, դուք գիտեք, ոչ կոչանեք, որ մեր մեծահարուստ հայերը կարողանան հնարավորություն գտնեն, ներդրումներ անեն Հրաստանում, պաշտպանեն այն թվում ջավախում ստեղ։ Ես մի քիչ կարող եմ պատահել, ասենք հումորի թվով ասեմ, այն ամենայնիվ կարող եմ դաշել ուժեր այդ հումորի բանը։ Եթե մենք հնարավորություն ունենանք Հայաստանի և Հրաստանի ղեկավարությունը իրար հետ պայմանավորվեն ու ջավախում ավանդույթ դարձնենք ու դնենք սկիզ, որ այստեղ տնտեսական ինչ-որ ֆորումներ կազմակերպենք, ես նկարում եմ բիզնես ֆորումներ և այլ և այլ, ուզում եմ համեմատել ախնկալակը Դավոսի հետ, Դավոսի նման, եթե մենք կարողանանք ստեղ մի նման մի բան անենք, դուք իմացեք, որ մենք իրոք դուք մեզ համար շատ մեծ օգուտ բերած կլինեք, էլի։ Հասկանալի պատճառներով կարևոր խնդիր է, մենք ուզում ենք, որ այս տարածքում ներդրումներ անվեն, որպեսզի մեր հայրենակիցները մնան աշխատեն իրենց հայրենի վայրերում։ Թե չէ ես գիտեմ, ստեղ ինչ է տեղում, արտադնա աշխատանք և այլ ընդնալ դար դա բնական նորմալ երևույթ չի եւ Անգաժան Տավանդեսյան, հոգևոր հայրեր, սիրելի ներկաներ, ես շատ ողջունելի եմ ձեր այցելությունը, հինգորդ այցելությունը Հրաստանի Հանրապետություն, գիտեք, որ մենք բազմաթիվ ձևերով ճավախ Հայաստանի Հանրապետությանը, դե մենք երբ քույրը եւ եղբայրները բազմաթիվ ուսանողներ ունենք և սահման հասնելու ժամանակ ընդհանրապես մեծ հնարավորություն է տրված 25 կիլոգրամ փարթոգիր հասկացնել Հայաստանի Հանրապետությանը։ Ես ունեմ փոքր օրինակ բերեմ, պարոն Սինանյան, ես ունեմ բազմաթիվ ընկերներ և ես դահլիճում գտնվողներ ու յուրաքանչյուրի հարազատներ բարեկամներ։ Եթե ես գնամ իմ ընկերոջ տունը, ընդհանրապես դանեմ մի 20 կիլո փարթոգիր, ինչպիսի վերաբերվում կլինի ընդհանրապես։ Ուզում եմ ուշադրություն դարձնել այս հարցին, որովհետև հիմնականում այստեղից սննդամը թեր տանել և հատկապես փարթոգիրը, դա մեր ժողովրդին է և բայները ինչն է հարազատները։ Չնայած պարոն Դեսպան ասես ուղղությանը չանդրադառնա, ինձ որպես նաև նախկին մանկավարժի շատ մտահոգում է, որ պետք է անհրաժեշտ անդրադառնա նաև կրթության ոլորտին,
դուք տեղյակ եք, որ այսօրվա դրությամբ, երբ ձեր այցելությունների ժամանակ, ինչպես Թբիլիսիում, այնպես Անգլիայում, Պետրոպոլիսում եւ Լեռնային մենք շատ մեծ գաղտնի ունենք հայոց լեզվի եւ քաղաքականության ճանաչումը։ Եվ մենք չնայած նախկին իշխանությունների Փաշինյանի այցելության ժամանակ մեր առանձին հանդիպումների ժամանակ այդ հարցը բարձրացրել ենք, որ այսօր վտանգ կա հայոց լեզվի եւ քաղաքականության ճանաչումների բանակի հետևանքով, եթե ներկայացնում ենք դրան բավականին արդեն 50-ից ավելի տարի ունեցող մարդիկ են, եւ մեր խնդրանքը դրնի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը բացառություն ուսումնական հաստատություններով անվճար ընդունվել մեր շրջանավարտները, և ես առաջարկում եմ նաև տեղամիջոցը այն պայմանով անվճար սովորելուց հետո հետ վերադառնան իրենց հարազատ ծննդավայրը 2 տարի աշխատելուց հետո, որովհետև սրահողոցը նախկինում սրահողոց ունեցել են, նոր ստանան իրենց այդ բացառություն դիպլոմները։ Հակառակ պարագայում մենք մի քանի տարի հետո կմնենք շատ վատ վիճակի մեջ, հետո քննվելու են ով է մեղավոր, ով է արդար, չգիտեմ, այսպեսի խնդիր կա այսօրվա դրությամբ սաթարցելու բան չի, այսօր դուք գիտեք, որ Վրաստանում գործում է 1+4 ֆորմատը, որը շատ հրաշալի ծրագիր է, այսօր ուրախ եմ, որ այդ ուսանողները գնում են ընդերձ և սովորում են և ինտեգրացիայի պրոցեսը ընթանում է, բայց վտահողված եմ և ամբողջ ժողովուրդը, որ մենք մի քանի տարի հետո կունենանք շարժիչ քրքիր հայոց լեզվի քաղաքականության, չգիտեմ, մաթեմատիկայի և ինչպես նաև այսօր ունենք բժիշկներ, բժիշկների պատասխան, որովհետև գալիս են տարբեր ծերերից, հարաբերություններից, կամսել մենք ունենք հիվանդանոց, այդ հիվանդանոցին տարբեր ծերերից համալրում, երիտասարդ մեր բարձրագույն ուսումնական հաստատություն ստացած հարաբերությունները հետ չեն վերադառնում և չեն աշխատում։ Ինչի՞ խնդիրը հենց այդ ուսումնական հաստատություններում վճարումի տեղը և տարբեր մեծ պրոբլեմներ։ Նաև ուզում եմ մյուս հարցը, որ դուք տեղյակ եք, որ Հայաստանի և Վրաստանի ուսումնական պլանը տարբերվում է մեկը մյուսից, խոսքս վերաբերվում է հայկական դպրոցներին։ Այստեղ այլ ուսումնական պլանը հասկանալի է, սա պետությունը ունենա իր ուսումնական պլանը, Հայաստանը իր համար առանձնահատկություն ունի իր ուսումնական պլանը։ Եվ մեր երեխաները երբ գնում են այդ որպես Սփյուռքի գծով ընդունելու, այնտեղ լինում են այնպիսի հարցադրումներ, որոնք մեր երեխաները դպրոցում չեն ուսումնասիրել։ Այսինքն դա լինում է Հայաստանի ծրագրով այդ հարցադրումները, իսկ մերոնք անցել են Վրաստանի ծրագրով։ Կտրած գնել ուշադրություն դարձել են, որովհետև շատ ուսանողներ, այստեղ նաև Մեգնեսյաններն են, մենք միասին եկել ենք համալսարանում, կա տարբերություն ուսումնական ծրագրի և մեր երեխաները չեն ուսումնասիրել, այնտեղ դժվարանում են, և հետագայում դուրս են մնում այդ երեխաները, ստիպած հետ են վերադառնում և չեն կարողանում իրենց պաշտպանելու ուսումնական հաստատությունները շարունակել Հայաստանի Եվ, չգիտեմ, շարգողջուն էլ է, ուրախ եմ, որ նայվես հետ ուշի-ուշով հետևում եմ ձեր հանդիպումներին, նախարարների հետ, Արտաքին գործերի փոխ նախարարի, մեր համայնքի, Գյուղի համայնքի հետ, հույսով եմ, որ պարոն դեսպանի հետ միասին, որը մեր բարեկամն է, դեսպանությունը, մեր բարեկամներն են, մեր եկեղեցին, միասին աշխատենք ոչ թե բրիչկա դնելու համար, որ իրանք ես ու հանդիպում կազմակերպեցինք, եկեղեցանք, մի տարի հետո կամ 2 տարի հետո ենք հանդիպել ենք, որի ուզենք, որ ունենք ենք սա կերի իմանալով ձեր նաև պոտենցիալ կարողությունը, ծանրի վազությունը ճավախ կարողության հանդեպ, վիրահարության ընդհանրապես և ամբողջ սպուրքարության հանդեպ, և ուրախ եմ, որ դուք նաև ձեր խոսքի մեջ նշել եք, որ մեր ամենամեծ հայության ներուժը մարդն է, հայրն է, և ուզենայի, որ մի քիչ հակագծերը բացեք այդ ներուժի մասին, ինչ-որ բաներ եք նախատեսում Հայաստանում, որպեսզի ժողովուրդը տեղյակ լինի, թե ինչպես կարող են այդ ձեր ասած հրաշալի արտահայտությանը հաստատվում։ Կրթական բուհերում սովորելու հետ կապված ճավախացյան, մենք ուրեմն պետությունը հիմա շարունակում է 70-տեղ ձրիորեն արկածնել, ընդհանրապես Հայաստանից դուրս հայրենակիցների համար, Հայաստանից դուրսից եկած, ես ընդունեմ, որ նույնիսկ առանց որևէ մեկի հուշելու, 70-տեղ շատ քիչ է, եթե մենք ուզենք ընդլայնել այդ թվերը, և շատ-շատ ոչ է, ի հարումներով մարդկանց բերենք, ծիրորեն գոնե մի քանի հարում մարդու բերենք դրանում, սենց խնդիրներից ենք, օրինակ ասենք ճավախի դեպքում ուսուցիչների խնդիրներ, այլ կերպ հայագիտության խնդիրներից ենք սպիրտում, և Հայաստանի հետ կապենք պարզապես այդ մարդկանց
մենք ճարախարության նկատած ունենք այդ մի խնդիրը, որ ասենք հաճախ երիտասարդները գալիս են, սովորում են եւ մնում են Հայաստանում։ Սա էլ խնդիրը, գիտեք, մենք սկզբից պայմանը կարծեմ միշտ դրվել է, սովորեք ու վերադառնաք ձեր համայնքները, բայց այդ խոստում ես, որ թղթի վրա դա օրենսդրորեն, օրինականորեն վերահսկելի բան չի ես, մենք չենք կարող անպայման ստիպել, որ ավանդույթը անպայման վերադառնա։ Ջավախտի մասին ասեմ, որ ես միանշանակ ասեմ, որ սա նշի, որ ես անգամ եկել եմ ճիշտ դնեմ ու վերջ։ Շփումը ջավախտի հետ եւ դեսպանատան միջոցով, բայց նաեւ հենց կոնկրետ մեր անձնակազմի իմ այցելությունների միջոցով լինելու է պարբերական եւ շարունակական։ Մինիմալ նախապայմանները ստեղծենք, որ մեծ հայրենադարձություն կարողանանք առաջացնել Հայաստանում, որը մեր նպատակներից մեկն է։ Դա է, անկեղծ մենք ասում ենք, մինչեւ 2050 թվականը մենք տեսլական ունենք Տիրապետերը 5 միլիոն մարդ բնակչություն ունենան։ Բայց որպեսզի դա լինի, մեզ այսպես տնտեսական, վարչարական թռիչք է պետք Հայաստանում, մենք պետք է մեծ արագությամբ այդ 7-8%-ը լավ է, բայց օրինակ ինչ չի բավարար, ինչ չի գոյացնի, դա եթե 7-8-ով շարժվենք այդ կետին հասնելու համար մեզ անհրաժեշտ չի լինել 50-60 տարի, մեզ պետք է 30 տարում մենք այդ նպատակին հասնենք ու այդ ընթացքում ունենանք մի շարք տվյալներ Հայաստան, որոնք գտնվում են մեր տեսլականի մեջ։ Այդ 10 տեսլականը հենց որ հանրայնորեն չի բացահայտվել, բայց դեմոգրաֆիկ մասը կա, վարչապետ դրա մասին խոսել, դրա համար ես հանգիստ խոսում եմ։ 5 միլիոն ինչև 2050 թվականը։ Հիմա այն ինչ որ չկա Հայաստանում, կա դուրս է։ Մենք հայերս դա ունենք, ունենք ոչ թե բավարար, որպեսզի մեր հարցերը լուծվեն, մենք ունենք այդ բավարարության 100,000 անգամը, ունենք անսահման քանակությամբ մարդկային ռեսուրս ունենք իրականում, փոքր բնակչություն, բայց իրականում մեծ ազգ ու համաշխարհային ազգ, կոսմոպոլիտ ազգ, աշխարհ տեսած, տենց մասնագիտություն չկա, տենց գիտություն չկա, տենց տնտեսական գիծ չկա, որի մեջ մենք չունենանք տասնյակ, հարյուրավոր, հազարավոր փայլուն դեմքեր։ Հիմա այդ ամբողջ ներուժը մենք ուզում ենք գրավել, ներգրավել հայաստանյան գործընթացներում, որպեսզի մեր երկիրը ավելի արագ առաջ շարժվի ու առաջ շարժվի միայն, չունենանք ռեգրեսիա։ Ես ասում եմ, որ քանի որ Հայաստանը կարողանում է ունիտար դերություն, իսկ եթե դուք քոլեջ դրության հետ ծանոթանաք Հայաստանը, ուղիղ խոսքերով հստակ, այս երկրի օրենսդրությամբ ձևավորվում է ունիտար դերություն, բազմազգ, բազմալեզու, բազմասեգմենտ հասարակությունում կարուսում է այդպիսի պետություն։ Ձեզ բարօրինակ, մեր հարգարժան դեսպան ասես գերության մասին չխոսեք, բայց ներջորեն տարբերանում է գերության մասին, գերության բողոքի 4-րդ լիպած հստակ ասում է, որ Վրաստանի հանրային դպրոցներում դասավանդման դերում մոռացել են։ Այսինքն այստեղ չի հայկական դպրոց, չկա այս դպրոց, մոռացեք։ Այո, հետո 5-րդ լիպածը քաղաքական ինքնակառավարման մարմնի, այստեղ շատ դժվար պատգամավորներ կա, որ ժամանակին ինձ են նստում էին այդ ատոմների վրա պատգամավորների։ Առաջի հարցը մեր այդ ժամանակ եղավ է, որ ուրեմն վարման լեզուն տեղական ինտակարաման մարում պետք է լինի նաև հայերեն։ Ճիշտ է, դեպակտո մենք տամարում էինք հայերեն, բայց դե յուրը նա վրացերենն է, իմացեք սա։ Օրենսդրությունը դանում է ունիտար պետություն կառուցելու, իսկ դեպակտո քանի որ հնարավորություն չկա մեր դպրոցներում, ինչ է կարող մեր դուգում, օրինակ Սամսարում կարող է միանգամից վրացական դպրոց ստեղծել, չի կարող, կադրը չկա եւ այլն, բայց տենդենսը գնում է դրան աստիճանաբար, այսինքն այս տեմպերով եւ այս օրենսդրությամբ մենք երբեք չենք հաջողվել դասի, դրա համար առաջգորդում որ մենք պետք է անենք հիմա, պետք է վրաց պետության հետ աշխատենք, քանի այդ պայմանները կա եւ քանի ուժ չէ, միջալով 6-րդ համաժողովի Սուրբ Հայաստան մենք համապարփակ ներկայացրինք մեր նկատառումները մեր հավաքատեսականի համար, ջավախահայության մասնավորապես, իհարկե Հայաստանի մեջ ջավախի եւ ֆիզիկի խնդիրները տարբեր են, մենք ապրում ենք մեր պատմական հայրենիքում եւ բնականաբար օրենսդրությունը միջազգային նորմերը իրավունքի տարբեր են, դուք պետք է սա հասանելի դարձնեք վրաց իշխանություններին, մենք դրան վրացերին չհամիջենք ժողովրդի բնականաբար, եւ իշխանությունները եւս, չնայած նրանք
հիմա հարգանքի երկան բան չունեն մեր նկատմամբ, որովհետև իրար հաջորդելով սրանք աստիճանաբար հայաթափում են տարածաշրջանը, դեմոգրաֆիկ կազմը եւ այլն։ Սա իրական պատկերն է, այնտեղ փողոցում այսպես է խոսում, իսկ այսպիսի տարածաշրջանում բնական է, մենք եթե տեղական ինքնակառավարման մարմինը ձևավորում ենք հատուկ ծառայություններով, առանց նրանց հետ համաձայնեցնելու, որևէ բան չի արվում։ 2006 թվականին օրինակ այս պատգամավորը դրոններ ներել, հատուկ ծառայություններ են կազմավորում դրոյի պատգամավորների, բայց կոնկրետ ինտերպուլ չեղավ, այդպես չկարողացան առաջարկել, ես ընդդվեցի պատգամավոր, հետո բանով վերահսկելին, երբ մենք ընդունեցինք մեր տեղական ինտերկառավարման մարմնով հայոց լեզվի կարգավիճակ շնորհելու կտրանքը խորհրդարանի և նախագահին, նա հետևյալ խոսքեր ասեց համայն աշխարհին, հեռուստատեսության, որ այս վեստագյանը իր ընկերների հետ միասին ուսումն է հայոց լեզու դարձնել ռեգիոնալ լեզու ճավախում, և դա Հրաստանի պարզվում է, որ անվտանգության խնդիր է։ Եվ դրանից, եթե հայոց լեզվի կարգավիճակը ճավախում Հրաստանի անվտանգության խնդիր է, այդ ինչի մասին կարող ենք խոսել, ինչ սկյուր, ինչ հայրենի, հետո սկսեցին հետապնդումները մարդկանց նկատմամբ, որոնք սկսում են մտածել այս ուղղությամբ։ Մի քանի ինցիդենտներ հատուկ ծառայությունների հետ, հիմա այս տարբիջներ, որ ձևավորվում է, հպատակն չի ձևավորվում։ Եթե Հրաստանը չունենա հսկողություն այս տարածքի վրա, Հրաստան չկա, Հայաստանը չունեցավ, Հայաստանը չկա։ Եթե պատկերացեք այս սիամական երկորյաները ոնց են իրար հետ կապված, խնդրում եմ ձեզ, քանի ուշ չէ, եկեք ավելի ռեալ ճիշտ ճանապարհով գնանք։ Հասկանում ենք ձեր ասածը, նենց չի, որ տեղյակ չեն, բայց մենք աշխատում ենք մեր գործընկերների հետ, որպեսզի կարողանան նման հարցերին լուծում ստանալ։ Ես էլ եմ առաջարկում։ Դե ինչի առաջարկում, ես ասեմ դες, որ մենք առաջարկում ենք, մենք աշխատում ենք, մենք հասկանում ենք, նաև փորձում ենք իրենց դիրքերից այդ ամենը տեսնել, բայց մենք աշխատում ենք մեր վրաց գործընկերների հետ, որպեսզի հարցերը լուծում ստանալ։ Պրոբլեմային հարցերից առաջնայինը կերակում հարցայինը, որ մենք այսօր ունենք լեզվական խնդիր, այսօր ունենք ինքնության խնդիր, այսօր ունենք մարդու իրավունքների պաշտպանության խնդիր, որը ամեն տեղ բռնահարվում է, հենց ես դերս դուրս տամ, յուրաքանչյուր բառ, մենք ասում ենք այդ ծանրությունը մեր լուսերին։ Ես մի բան ասեմ, որ այսօր մենք ունենք հիմնարկումներ, որտեղ արգելված է խոսել հայերեն, այսինքն ներ նույնիսկ ունենք մենք երբ հիմնարկում հայ աշխատողներ, եթե նրանց որևից են հարցոքինում են, նրանք ասում են, որ անձամբ պետք է դնեք վերացնել։ Այսօր շրջանի մեծամասնությունը չի դիվարկում, դա մեր պետք չի։ Հասարակական միության մեր է, ամենայնդեպես այսօր մեզ համար շատ դժվար է սովորել մեր լեզու, պետական լեզու, և մենք դրա համար չենք դերանում։ Բայց այսօր մարդիկ ունեն բազմաթիվ խնդիրներ, այդ մարդկանց, չգիտեմ, կեցկատուրը ռուսերին են բացատրում, կամ ինչ-որ ուրիշ լեզուով, և այսօր մարդիկ բողոքում են։ Ես ինչ ուզեմ ասել, 30 տարվա այս պրոցեսների մեջ են, մենք միշտ անգամ ճավակ եղել է և հարության կողքին, և այսօր ճավակը միշտ անգամ կարող է վայել և ներքին վիճակը մեր Հայաստանի և Հայաստանի։ Այս երկու հարաբերությունները, որ այսօր ճավակ Հայաստան և Հայաստան հարաբերությունները, որ Գերմանում են դանդունելի և ոգնելի է, այն ժամանակները նշանական թվականների իհարկե այդ հարաբերությունները հիմնավորված էր հիմնականում ճավակով, ճավակը այն ժամանակ մեծ նշանակություն ու տեղ դարձ, որ մեր երկու հանրապետությունները այսօր եկել հասցել նաև շանին, որ միասին կարելի է նստել հարցուզել, և այսօր մենք ունենք նաև մի ուրիշ դրանք երրորդ, չորրորդ պետությունների, այդ բանը պետք է մենք հաշվի առնենք։ Այսօր իմ խնդրանքը ինչ է, իմ խնդրանքը նաև, որ սա իմ խնդրանքը չէ, սա մեր ժողովրդի խնդրանքն է, որ այսօր ես առաջարկում եմ հետևյալը, որ եթե հնարավոր է ստեղծել հատուկ հանձնաժողով, զբաղվել այն հարցերով, որոնք որ այսօր առաջացել են շրջանի ներսում, որը վաղը մյուսօրը ընդրություններ են կայացնելու, ես ասեմ իսկ նստող մարդկանցից, ես ունեմ քաղաքական տարաձայնություններ, տարակարծություններ, բայց այն լեզվի հարցով մեր ինքնակառավարումը մենք միասնական ենք, և միասնական խոսքը մենք ենք այդ ժամանակ, ես գիտեք, եթե չեն այդ ճավացիկ, ես գիտեմ, բան եմ հանջատողական ենք, կամ ուրիշ ուրիշ բաներ, որովհետև այսօր եկել հասել են աստիճանը, որ հնարավոր չէ, այսօր մարդուն ես եմ, ճիշտ է, մենք ճանապարհներ ունենք բարեկարգ և բավականին բաներ կա, որ այսօր պետք է այդ բանը ասել մեր պետության անունից, որ, բայց այսօր ինչ նշանակ է, այսօր դրել երեխայի լեզուն և նրան նոր շոր հատցնել, դա մենք երբևիցե չենք ուրադրում, այսօր մեր համար առաջի հարցը լեզվի հարցն է, այդ լեզվի հարցը պետք է մենք կարգավորենք ու դրանից փոխվող բոլոր հետևանքները, եթե այսօր մարդ իրեն լեզվով չի խոսում, չի կարող աշխատել, ուրեմն իմաստը գործից հեռանում է, եթե գործից հեռանում է, ուրեմն ճավախից հեռանում, եթե այսօր հայաթափություն է, ուրեմն ուրուշ երրորդ պետություն այստեղ իրեն ներկայությամբ իրեն ցուցակ է դնում, և այդ բանը, պրոցեսը, որ կատարվում է, դա
Գերինե Վարդյանը Հայաստանի եւ Վրաստանի նամենի ճշտին նվազ է հասկանալի է։ Եկեք մտածենք այնպես, որ այսօր իրականից հայ վրացին եւ բարելեղի տարերով կո եւ պայմանան, բայց ոչ ճիշտ բան լիովքդ լինի դա լիովքդ մեր ժառանգի մեր ժողովրդի։ Այդ Հայաստանի մուտ արտոնագի ռուստանը համը ոչ ասում են, որ մեքենա ըգեն մնացում է քրիսի։ Այդ մեքենան սոցիալիզմներում նկար համում է։ Մեքենայի տեղ հազնագիրը գրանցվում է։ Եվ նորից մեր ինչ թուղթ են գրանցվում, որ մեքենան մեքենայի մասնակցենք։ Երկրի մեքենա քաղաքական գործում Հայաստանի։ Դա բավականին լուրջ նախկինում դա չկար, բավական լուրջ երեք է տալիս, ասեմ ես ավելի, որ վերջին անգամ որ ասա ես անցկացա մեր մեքենայի համար գրեց մնացածը Հայաստանի հայերի արտենարանը ներից գերեցի, ոչ մի բաց չնշանակեց, առանց նշանակության։ Պրոստ արտենարանը գերեցի ու մի քանի թողի վրա գրեց ու տվի։ Ու այդպես էլ ընդունեցի գնացի, դա ոչ նշանակություն ունի, ուղղակի ժամանակի հետո մի ու մեն դեպքեր նույնիսկ հետեր է գոյանում, որ ֆուլս մարքեթ թուրքի դարաստանը Հայաստանում ընդկակ մուտք գործել համար, դա ուղղակի ոչինչի ոչ։ Այնտեղ գերանցին եմ մեքենայի տվյալները եւ ինչ մեքենայի քանի թվականի է դեմ ուսինջու։ Հա, զուտ մեքենայի քանի բաթով եմ մասնակցում եմ այս տվյալները ներկայացնել, ես չգիտեմ Բեռնատարը չա։ Ուղղակի բավական նոր է ինչի։ Այդ պատասխանատվությունները երևի ամենակարևոր երկու պատասխանատվություններն են։ Մեկը դուրք վճարելն է, եթե դու այնտեղ փող ես աշխատում, ճիշտ է որ այդ պետությանը իր բաժինը տաս, որ պետությունները տենց են աշխատում։ Երկրորդ այդ կարևոր պատասխանատվությունը պաշտպանելն է այդ պետությանը։ Հիմա դուք ասեք բարոյականորեն ո՞նց մենք կարող ենք ասել, չէ, Վրաստանը ծառայելեք, Հայաստանում ծառայելու իրավունք չունեք։ Կամ Վրաստանի պետությունը ո՞նց ասի, գիտեք, եթե Հայաստանում ծառայելեք, Վրաստանում չպիտի ծառայեք։ Սա իրոք դժվար խնդիր է։ Այս մի խնդիր է, որի մասին արժի երկար խոսել, աշխատել, բայց պատմեսեք, պետք է աշխատեն ոչ միայն վրացիների հետ, պետք է աշխատեն Ռուսաստանի հետ, բանավանդ Ռուսաստանի, որտեղ մեր քաղաքացիները շատ չէ, ԱՄՆ-ի հետ, ԱՄՆ-ի հետ կան խնդրի չէ, որտեղ պարտադիր ծինծառայություն չկա։ Բայց բոլոր այն պետությունները, որոնք ունեն պարտադիր ծինծառայություն, մենք պետք է ինչ-որ բանաձև գտնենք, որը դժվար բան է, շատ դժվար։ Ու Հայաստանն էլ դենց չի, որ գիտեք, մենք այնքան բնակություն ունենք, որ կարող ասենք, դե լավ է, հիմա մի ասենք, մի միլիոն Հայաստանից դուրս ապրում են քաղաքացիներն էլ, թող չծառայեն, ինչ ա եղել որ։ Չէ, գիտեք, մարդ կային կապտոնի դեմոգրաֆիկ խնդիրն են։ Իրոք խնդիր է, իրոք խնդիր է։ Հիմա բայց դրա հետ կապված գոնե հետ դարձ հայացք թողնելով այն մարդիկ, որոնք հիմա խնդիր ունեն, որտեղ չեն ծառայել եւ այլն, փորձում են լուծումներ տալ։ Ազգային ժողովում մի քանի օրինակից կա, մեկ միշտ բացող, որը տեսնենք ինչ կոնե միջանկյալ լուծում կարող ենք գտնել, բայց պետության նկատմամբ պարտավորվածությունը լավ քաղաքացիների պարտականությունը դա աքսիոմա է, առանց դա չի կարող լինել։ Այցի հիմնական նպատակը ճանաչողական է, առաջին այցն է Վրաստան, որը սկսվեց Թիֆլիսից եւ դրանից հետո իհարկե Ախլցխա եւ Ախլքալակ։ Ճանաչողականներ ոչ միայն համայնքի իմաստով, այսինքն հանդիպումներ մեր համայնքների հետ, այլ նաեւ հանդիպումներ վրացի մեր գործընկերների հետ, պաշտոնյաների հետ, որոնց հետ մենք ապագայում պետք է աշխատենք, որպեսզի հայ վրացական հարաբերությունները ոչ թե միջպետականի մասին է խոսքը, այլ ավելի շատ մարդկային հարաբերությունները եւ համայնքների կարգավիճակը դրական լինի եւ տրամադրվածությունը դրական լինի, որպեսզի կարողանանք ապահովել եւ հայ Վրաստանի հայ քաղաքացու լիրավ քաղաքացու կարգավիճակ ունենալու փաստը, լիրավ ինտեգրման նաեւ փաստը եւ միևնույն ժամանակ հայ ինքնության պահպանումը Վրաստանի տարածքում։ Սուրս Բերիցյան, ով եկեսցի արքայություն, ով
երեսին ամքո, որպես է մինը սիրելի, ընսած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ վարդիս մեր, որպես է մենք թողունք մերով սպարտապանած, և մի տանիրս մեզ մի փորձություն, այլ պրգյած մեզ իշարել, սիկո է արկայություն և զորություն և պարտարության սամրը։ Եվ Վասնուսում Խաչիկով պատվականի Տերը կարձ աղաչանս մեր և եցոզ մեզ, Սուրբ Խաչիկը սաղաչես ուգստերս Հիսովավ պրգեցերս մեզի մեղաց և կեցուս է շնորի ողորմության յուրով։ Իսեր բարգավաճման հայրենի մեր երկրի ընդհովանյավ Սուրբ և պատվական Խաչի մտքովի խաղաղության, Թրկյա դեր սոցիալ և ազատյա հելևերին և աներևմեջ շնամույն արժանավորյա գողությամբ հարավորելս քեզ ընդհոր և որդվո և սրբո հույն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Հանդիպումից անմիջապես հետո մասնակիցները եղան ախալքալակի Սուրբ Խաչի եկեղեցում և աղոտ քղեցին առաստված։ Այնուհետև պատվիրակության ընդամները այցելեցին Ջավախքի աջակցության հիմնադրամի բացած Արմատ կենտրոն, ուր համակարգչային գիտելիքներ և հմտություններ են ստանում բազմաթիվ երեխաներ։ Սաները բարձր գնահատեցին այդ աշխատանքները և շնորհակալություն հայտնեցին նախաձեռնողներից։